Ընտրությունները միայն ընտրական պրոցեսի կազմակերպման տեխնիկայով, կամ ընթացակարգերի պահպանմամբ չեն գնահատվում, այլ նաև նետ քաղաքական նշանակությամբ։ Ու առաջին բանը, որ ուզում եմ շեշտել, մենք այս տարի 21-ամյակ նշում անկախության, բայց նաև տեղական ինքնակառավարումը 20-ամյակ է դրանում, 96 թվականի տեղ ունեցել առաջին ընտրությունները։ Եվ եթե ընդհանուր մենք գնահատենք տեղական ինքնակառավարումը այս 20 տարիները, ապա մենք խորհրդային համակարգից գալով ունեցել ենք երկու հիմնական խնդիր։ Դա տեղական, իսկապես ինքնուրույն տեղական իշխանությունների ունենալն է, որովհետև խորհրդային տարիների մտածողությունը հետևել է, որ տեղական իշխանությունը կենտրոնական իշխանության շարունակությունն է։ Եվ եթե դուք հետևում եք, մինչև հիմա շատերի մոտ այդ մտածողությունը պահպանվել է, այսինքն կարծես կցորդ կլինեն այդ մտածողությունը գնումը։ Եվ առաջին խնդիրը դա է, և երկրորդը, որ ապակենտրոնացում իրականացնել։ Եթե մենք այսօր փաստացի գնահատում ենք ապակենտրոնացման մակարդակը, ապա դա հանրային ռեսուրսներով, ապա պիտի փաստենք, որ 90% հանրային ռեսուրսները ծախսում են կենտրոնական իշխանությանը։ Այս երկու ինդիկատորներով պատկերն են։ Երկրում քաղաքական համակարգի փոփոխություն տեղի ունենում, և այս համատեքստում շատ կարևոր է, որ մենք մի քանի ասպեկտներ ենք առաջին համակարգական փոփոխությունները, որով, ինչպես գիտեք, նաև տեղական ինքնակառավարման հատկապես ամենքի ղեկավարների ընտրության հարցում տեղի ունեցավ 50% փոփոխություն։ Սահմանվեց, որ համայնքի ղեկավար կարող է ընտրվել և ուղղակի, և անուղղակի ազգային ժողովի մեծամասնության հայացողությամբ։ Սա, այսինքն, պետք է գնահատենք այս առաջին այս մոտեցումը, որովհետև սա ընտրական համակարգը տեղական ինքնակառավարումը փոփոխելի է դարձ համամասնական ընտրությունների այն նորամուծությունը, որ Գյումրիում Վարանդորում բացի Երևանից իրականացվում է, սա բավականին դրական քայլ է։ Մեր տեսակետը մշտապես եղել է միության, և մենք ներ դա առաջարկել ենք կառավարությանը, որպեսզի օրինակ 5000-ից ավելի բնակչություն ունեցող համայնքներում ավական ուղղությունները անցկացվեն համամասնական ընտրակարգում։ Մենք ունեցել ենք 7 ընտրաշրջան, սկզբում 3 տարի ժամկետով, հետո 4, հիմա արդեն 5, և առաջին տարիներին մենք ունենք ընտրությունների միասնական փոշի, առաջին ընտրությունները նոյեմբերի 10-ն էր, և հիմա մենք ունենք փուլային ընտրական համակարգ։ Շատ կարևոր է տեղական իշխանության ընդունության տեսանկյունից, և դա միշտ մենք էլ ենք շեշտել եվրոպական կառույցներում, որ Հայաստանում տեղական ընտրությունները կարող ունենան մեկ միասնական ընտրական փոշ։ Դրան հասնելու մեխանիզմներ օրենսդրական կարգավորման կան, և դա շատ կարևոր է։